ԵԱՀԿ-ի Միշկի խմբում ֆրանսիացի համանախագահին կարող է փոխարինել Եվրամիության ներկայացուցիչը։ Այս մասին հայտարարել է Արցախյան հիմնախնդրում մասնագիտացած միջազգային ճգնաժամային խմբի ղեկավար Սաբինա Ֆրայզերը։ Նրա կարծիքով բանակցություններին Եվրամիության անմիջական մասնակցությունը նոր դինամիկա կհաղորդի գործընթացին։ Այն որ Միշկի խմբի ներկայացավաճապն իրեն սպառել է, չի վիճում քաղաքագետ Մանվել Սարգսյանը։ Մեր նշանակ այսօրվա վիճակը Միշկի խմբի շրջանակներում ի օգ Հայաստանի չի գործում։ Որովհետև Մինսկի խմբի գործունեությունը ի վերջո ընդհանրեն բերեց հիմա Ադրբեջանի միլիտարիզացիային։ Բանակցային ձևաչափում Եվրամիության ներգրավումը ըստ պարոն Սարգսյանի հայկական դիվանագիտության համար լայն հնարավորություններ է բացում։ Տեք 3 հոգու հետ գործ ունենալը մի բան է, բայց ասեք 30 հոգու հետ լրիվ ուրիշ բան է։ Ինչ վերաբերում է պատերազմի վերսկսման հավանականությանը, ապա այս հարցում Մանվել Սարգսյանը համամիտ է ճգնաժամային խմբի փորձագետ Լորենս Շիցի հետ։ Այն առնվազն կվերածվի տարածաշրջանային բախման, իսկ գերտերությունները դա լավ են գիտակցում։ 20 տարի Ադրբեջանը զբաղված է, որ ոնց ասում են, դաբրո ստանա այդ գերտերություններից, բոլորից, որ բոլորը համաձայնվեք, որ ես կռվեմ։ Բնական է, ոչ ոք այդ դաբրոն երբեք չի տա։ Իսկ տարածաշրջանում աճող ադրբեջանա-թուրքական ազդեցությանը ըստ Մանվել Սարգսյանի կհակակշռի հայ-իրանական դաշինքը։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՏՎ։